Մեծ արգո վարչապետ, հարգաժան նախագահություն, կառավարության և խորհրդարանի հարգելի գործընկերներ։ Այս երկու օրվա ընթացքում պարզ դարձավ, որ կառավարության ծրագիրը իսկապես բուրըն քննադատությունների և բազմակարծության առիթ է ստեղծել։ Սա կարծում եմ աննախադեպ է, որովհետև բազմակարծությունը որպես երևույթ զգացվեց ոչ միայն ընդդիմադիր թևում, այլ նաև հենց կառավարող ուժի և քաղաքական մեծամասնություն կազմող խորհրդարանական թիմում։ Բայց այստեղ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ կառավարության ծրագիրը, որը կյանքի է կոչվելու, իսկ ես լիահույս եմ այդ հարցում, լինի նկատելի, շոշափելի և հասցեական։ Մենք այսօր խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, և պետք է, որ այդ տնտեսական հեղափոխության ազդակները զգալի դառնան հատկապես մարզերում։ Ինչու, որովհետև այն ամենը, ինչ կենտրոնացված է Երևանում, կարող է տեսանելի թվալ շատերի համար, մինչդեռ մարզերում իրավիճակը այլ է։ Ես պետք է մեկ նկատառում անեմ, որ Շիրակի մարզը, առավելապես ու մասնավորապես Գյումրին, նախորդ ընտրությունները բացառելով դեկտեմբերյան, համապետական ընտրություններին միշտ ունեցել են դիմադիր կեցվածք։ Գյումրին միշտ ընդդիմադիր է եղել։ Այս դեկտեմբերյան իրադարձություններին տեսանք, որ իշխանություններին կողմ է քվեարկել։ Եվ ես լինելով պատգամավոր տարածքային ցուցակով, ինձ շատ պատասխանատու եմ զգում, լինելով իշխանության մաս, որովհետև աղքատության և գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող քաղաքի համար, եթե դու իշխանական թևի պատգամավոր ես, պատասխանատվությունը կրկնակի է։ Ինչու է այդպես, իհարկե, որովհետև Գյումրիում ծառացած խնդիրներ կան, որոնք 30 տարի և ավել լուծելի չեն եղել։ Այսօր կարող ենք խորհրդարանի դահլիճում տաք կամ մի փոքր շոկ անգամ իրավիճակում նստած ենք, մինչդեռ Գյումրիում տնակներում մարդիկ սառում են բառացիորեն։ Եվ շատ լավ է, որ կառավարությունը այս սառումով հանձնառություն ունի և աղետի գոտու վերանայման ու խնդիրների կարգավորման դրույթները մտցրել է ծրագրի մեջ։ Կառավարության ծրագիրը իսկապես կարող է ունենալ վիճելի կողմեր, բայց այսօր շատ է նշվում, որ կառավարության ծրագրում չկան ցուցանիշներ, չափելի թվեր, և դրանով խոցելի են դարձնում այս փաստաթուղթը։ Համաձայն չեմ նրանով, որովհետև իրականում կառավարության ծրագիրը ներառում է հստակ քաղաքական ուղերձներ և այն քաղաքական փաստաթուղթ է։ Եվ եթե այս դեպքում կառավարությունը ունի քաղաքական պատասխանատվություն, կարևոր է, որ խորհրդարանը ամրագրի հենց այդ պատասխանատվությունը և այն հանձնառությունը, որը ունի։ Եթե մենք հիշենք նախորդ իշխանությունների կառավարության ծրագրերը, որոնք լի էին ցուցանիշներով, թվերով, տնտեսական աճի ցուցանիշներով, արտահանման երկնիշ ցուցանիշներով, ապա ես այստեղ հարց եմ ուզում տալ, իսկ դուք տեղի եկեք սովորական քաղաքացին այդ ցուցանիշները կամ ցուցանիշներից բխող երևույթները զգացել է։ Բնավ ոչ, ես որպես գյումրեցի չեմ զգացել սա երբևէ։ Սա նշանակում է, որ կառավարության այդ ամպագորգոր թվերի ետևում, երբ ասում էին, որ կա որոշակի արդյունք, այդ տնտեսական արդյունքը երբևէ չի ունեցել արդար բաշխում։ Այսինքն արդյունքից օգտվել են միայն վերնախավի կաստային ներկայացուցիչները, վերջ և վերջ։ Մինչդեռ մենք այսօր կարողացել ենք բացառել, որ ընտրյալների ինստիտուտ չլինի, որպեսի այն արդյունքը, ինչ որ կա, շոշափելի լինի բոլոր քաղաքացիների համար։ Ես իրապես կարծում եմ, որ եթե մենք այսօր միտում ունենք կառավարման համակարգում այս փոփոխությունները արձանագրելու, ինչպես նշեցին Լուսավոր Հայաստանի գործընկերներ վարչապետի ելույթի ժամանակ, որ կողմ են կառավարության ծրագրի իրագործմանը, ապա կողմ էլ կքվիարկեն։ Եվ երբ խոսում են հատկապես արտախորհրդարանական ընդդիմությունը, նշելով, որ այո, կառավարության ծրագիրը թերի է, այո, կառավարության ծրագրում բաժակաճառեր կան և այս կառավարության ծրագիրը Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարության ծրագրի նույնականացնում է, ես զարմանում եմ։ Գոնային իմաստով, որ եթե քաղաքական ուժը ունի պատասխանատվություն և ունի հստակ դիրքորոշումներ, այս կառավարության ծրագիրը նախորդից չէր կարող տարբերվել։ Առնվազն պետք է լիներ դրամաբանական շարունակությունը, որը կարծում եմ կա։ Նաև շատ հստակ էր, որ վարչապետը իր ելույթում նշեց, որ այն փոփոխությունները, որոնք ակնկալվում են անցումային արդարադատության հարցով,
որոշակի սահմանադրական օրենքների փոփոխության հարցում, ընտրական օրենսգիր կուսակցությունների մասին օրենք, դա իհարկե վերապահված է խորհրդարանին, որովհետև ի վերջո մենք պետք է հասկանանք խորհրդարանի բարձր դերը եւ նշանակությունը։ Այո, այս ամենը պետք է լինի խորհրդարանական լսումների արդյունքում, այո, այս ամենը պետք է լինի քաղաքացիական հասարակության կարծիքի վերանայման եւ քննարկման հենքում։ Ես լիահույս եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները այստեղ եւ այսօր այս փաստաթուղթը դիտարկում են իրականացման կամ կյանքի կոչելու միտումներով, այսինքն քննադատություններ, որոնք վստահ եմ կլինեն իրատեսական։ Բայց եթե դուք այսօր հավատում եք, որ երկրում կարող են լինել փոփոխություններ, կարծում եմ, որ դուք պետք է կողմ քվեարկեք։ Շնորհակալ եմ։